Երեքանի մայիսին դրամաչանդրա դարձանք այս թեմային, մեծ ասուլիս տեղի ունեցավ, շեշտադրումները քնդրեի առանձնացնեիք, ԱԱՀ-ի հետ հատկապես հայտարարություն եղավ, օպտիմալացման հետ կապված է, հայտարարություններ եղան, եւ մի շարք այլ հայտարարություններ, որ ձեզ ուշագրավ է պետք է առանձնացնել, քնդրեմ։ Ես երկու բառով ձեզ ասեմ, այդ ԱԱՀ-ի հետ կապված, այդ կծկտուր մի բան ասեց, հետո փոխվեց, չեմ այրել են, չեն այրել, պատրտել են, չեն պատրտել, տուն են տարել եւ այլն, ինչևից է ԱԱՀ-ից նյութեր են պակասում, կամ գործեր են պակասում, կամ հատորներ են պակասում։ Ինչ է սա նշանակում։ Ի վերջո դա մեր ազգային անվտանգության ծառայությունն է եւ ցանկացած մեկ թղթի կորուստ, մեկ թղթի կարող է բերել անցանկալի շատ երույթների, անցանկալի։ Ինչ եմ այդպես ասում, հիմա տեսեք, մենք ձեր հետ միասին ականատես ենք լինում մեր պետության ոչնչացման, ուղղակի ոչնչացմանը, պետական ինստիտուտների, այսպես ասած, չկայացմանը, եթե մի բան նույնիսկ են իմ, այսքան քննադատած են Սերժի ժամանակ, խնդիրներ են կային պետական կառավարման հետ կապված, որ ձայն չէին կարողանում հանել, այսօր որտեղ մենք նայում ենք, տեսնում ենք, որ մի բան այն չէ, կամ մեզ թվում է, որ մի բան այն չէ, կամ իրականում է, եւ կյանքն էլ, քանի որ այսպես դժգույն է մնում, ուրեմն հաստատ մի բան այն չէ։ Ինչևիցե անցնեմ ԱԱՀ-ի այդ կորուստներին եւ պատմեմ ձեզ հետեւյալը։ Իհարկե անուն չեմ տա, ամսի 23-ին Սերժը հրաժարական տվեց, Փարքասու գնաց, հանգիստ թողեց մեր հայրենիքը բազմաճաշար։ Հիմա մեկն եկել է, դրա մասին կասեմ երկու բառ, ոբա եկել 23-ից 4-5 օր առաջ, օրը չեմ կարող հիշել, հասկանալով, որ արդեն ամեն ինչ ավարտված է, սրանից պրծանք, բարով խերով պրծանք, արդեն պրստում ենք, ես հերասով կապվեցի, ես Նիկոլի շատ մոտ, հիմա էլ ոնց որ մոտ, բայց այդքան շատ չէ, շատ մոտ հարազատի ընկերոջ հետ, ասեցի, որը նաև ինձ հետ է շատ մոտ, հարաբերություններում էին գտնվում շատ ընկերական, ասեցի, լսի, ես խոսակցությունն եմ, պետք է մենք հանդիպենք, շատ կարևոր բանն եմ ասելու, եւ հանդիպեցինք, ասացի հետեւյալը, ասացի, գնա դրան ասա, որ սա փախնում է, բայց ինչ ես ասում, այդ ցավը տանեմ, ուր է փախնում, հլը նոր է եկել, ասում, նոր, արդեն փախնում է, համարի, որ սխալվեցի, 10-15 օր հետո չկա, բայց այնտեղ գործողություն կա, որ հիմա պետք է անենք, բայց ինչ, գործողություն, հլը մի հատ տեսնեմ, գլխներից ինչ է գալի, ասի, չէ, հասկանում ես ոնց է, արդեն գլխներից եկել է հաջողություն, իշխանություն, արդեն եկել է, 10-15 օրից Հայաստանը կլնի ուրիշ երկիր, բայց մենք պետք է այդ երկիրը դիմավորենք, խնդիրն ինչումն է, ասեցի, խնդիրը ազգային անվտանգության ծառայությունն է, այսօր արդեն իմ ունեցած տեղեկություններով, այսօր 4-5 օր այդ ամսի 21-ից առաջ արդեն սկսվել է փաստաթղթերի ոչնչացումը, ի՞նչ փաստաթղթերի, ասես սա օպերատիվ տվյալ է, ասեմ, որ ի՞նչ փաստաթղթերի, հիմա այս մեր խոսակցությունը այդ ընկերոջ հետ եղել է մոտապես ժամ 10 րոպե, ասացի, որ առաջի հերթին ոչնչացնելու են այն գործակալական մշակման գործերը, որ ուղիղ կապ ունեն իմ հետ, քու հետ, այդ քու ընկեր Նիկոլի հետ, մնացածների հետ, բոլորի հետ, 10 տարի շարունակ մենք
Ընդդիմություն է, չէ՞։ Դու հաստատ ես եղել, նա չեմ անում ինչ եղել։ Ուրեմն եթե ընդդիմություն ես եղել, 100% անցել ես մշակման գործերով։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մեր շրջապատից օպերատիվ ձեռքբերումներ են եղել։ Ընկերական շրջապատից, աշտանկային միջավայրից, Բաքից, հարևաններից օպերատիվ ձեռքբերում են եղել, որպեսզի մենք 24 ժամ լինենք ափի մեջ դրած։ Ու դա հենց այդպես էլ եղել է։ Ես իրանք չունեմ իմ ընկերներին կասկածելու, որ մասնակցել են իմ օպերատիվ մշակմանը, բայց ես միշտ իմացել եմ, այսինքն եթե ես ընդեղնեի, նույն բանն անելու էի։ Եվ ասեցի, այսօր եկել է մի շատ հետաքրքիր պահ, մենք պետք է և պարտավոր ենք այդ գործերը վերցնելու, նախ եւ առաջ, որպեսզի դա լինի պրոֆիլակտիկա մնացածների համար, հետո որպեսզի այդ մարդու հետ դուք կարողանաք աշխատել, ասեցի, ես ոչ մի բան չեմ ցանկանում, աբսոլյուտ, որտեվ այն մարդը, որ գալիս է իշխանության, ես դրա հետ 6-7 տարի է, ասկի բարև չեմ տվել։ Եթե պետք է դու վերցրաք ու վրա, միջև ձեր իշխանության գալը, գոնե այնպես անենք, որ այդ նյութերը չվերանան, այդ գործերը չվերանեն, այդ հատորները չբոչացվեն։ Դա մեզ ա պետք, մեր հայրենիքին ա պետք։ Ի վերջո, այսօր մեր հայրենիքը թաղված է սորոսական տականքի գրկում։ Մենք պետք է դա էլ իմանանք, թե ինչ մշակման գործեր են եղել կապված այդ ամենի հետ։ Ես չեմ իրոք անկեղծ ասեմ, ես միշտ վերաբերվում եմ օպերատիվ ապարատներին առանձնահատուկ հարգանքով, դրանք են չարչարված մասան են, որ չեն երևում, իրենց գործունեությունը ուղղակի ծառայեցնում են իրենց հայրենիքին, միակին, մեր փխրուն Հայաստանին, եւ այդ ընթացքում կարող են լինել դրական, բացական բաներ, բայց մենք պետք է վերևից նայենք և պատկերացնենք այդ ժամանակահատվածը։ Հիմա ինչը, կարծում եք, այդ նույն ԱԱՑ-ն, օրինակ, ինձանով չի զբաղվում, մերք է զբաղվում, ահա հիմար չեն, դի զբաղվեն։ Բայց դա մի բան է, հայրենիքը, մենք այնպես պետք է անենք, որ այդտեղ վնաս չբերենք մեր հայրենիքին, որտեղ ԱԱՑ-ին վնաս բերելով ոչ թե ինչ-որ մեկին Սերժին ես վատություն էի անում, ես վատություն եմ անում իմ հայրենիքին։ Հիմա նույն բանն եմ ասում, ես Նիկոլը ինձ համար ավելի սարսափելի երևույթ է, քան նա, բայց ԱԱՑ-ի հետ հանդեպ պետք է միշտ լինենք չափից ավելի զգույշ, այն էլ այս աշխարհագրության մեջ, այս հարևանության, դա մեր ապահովության համար առաջին երաշխիքն է, ինչևից է անցնեմ նյութերին, որոնք ոչացվեցին։ Ինչ նյութեր են դրանք, ես կասեմ մի հատվածը միայն, պարզ է ինչու համար ձեզ, կասեմ մի հատվածը, այդ ընկերս ասես ոնց անենք, բա հիմա ինչ պետք անենք, բայց հաստատ ասի 100%-ով, երբ 10-15 օր հետո դուք իշխանություն եք, այսօր առաջերդին պետք է տեղակալներով, այն մարդկանցով, որ ճանաչում եք, այն մարդկանց, որ այսօր ձեր շփման մեջ են մտնում և վստահ եք, որ հատուկ շփում չի, պետք է ասել, որ ներսում տարածեն, որ ամեն ինչ գիտենք և հանկարծ այդ հաստատիղները չոչացվեն։ Դրանք լսումներն են, դրանք հատորներով, տասնյակ հատորներով 10 տարի Սերժը մեզ լսել է։ Հետո ոնց է օգտագործել, մենք պետք է իմանայինք, հետո ինչ է հրանգավորվում, մենք պետք է իմանայինք այդ ամեն ինչը։ Եվ դա կլներ լավագույն նվեր հետագայի իշխանությունների համար, որ հասկանան, անօրինականության դաշտը մի օր բացահայտվելու է։ Երկրորդը, ուղիղ պետք է խոսայինք, ասացի, պետք է ինձ լիազորեք, ասմենակ դա չէ, ինձ լիազորեք, ես խոսամ դրանց հետ, այսենց, մամուլո ասոլիսների ժամնած դուսացնեմ, ասեմ, տղեք, նայեք, հարցեր կա, բաներ կա, չոչացնեք, որտև դրանք կլնեն նյութեր, որոնք մեր պետությանը պետք է, դուք աշխատել եք, լավ եք արել, չոչացնեք հիմա, իմանալով տարբեր ներկություններ, թե ով է գալիս, և ինչու համար է գալիս, և ինչ նպատակ ունի,
Ես ավելի քան վստահ եմ, որ սորոսականների հանդեպ եղել են մշակման գործեր, ոչ միայն ինձ են մշակել գործակալական ցանցով, այլ նաև սորոսականներին են մշակել։ Մա ուղում է դա, ոչնչացրել է ցալցեի թղթերը։ Ներողություն ասեմ։ Եվ ի՞նչ։ Ինչու եմ դա ասում։ Որտեւ լավի հետ պատն էլ է ոչացվել։ Ես չեմ ամ ծավալները ոչացում, բայց գիտեմ, որ մեկ շաբաթ առաջ, երբ որ սկսել էին արդեն, այդ մարդիկ ուացույն գիտեն, ով ինչով է շնչում։ Այդ մարդիկ Նիկոլի օրինչ էի, որ հարց են տալիս, ֆրասնի, պտտասնի, տանի քցին դեղեն անկյունից հանի դնի ինդեղ, բայց հարցին չպատասխանի։ Այս վերջը օրնակ եմ ասում ձեզ։ Հայտնի էր, որ ԿՊ-ի ցանկացած շարժում որ լինի, օրինակ, բոլշևիկյան կուսակցությունը ամենաթույլ կուսակցությունն էր դարասկզբին, անցել դարասկզբին, և ընտրեցին բոլշևիկյան կուսակցությունը, տեսակ ինչ եղավ։ Հիմա այս մարդիկ ընտրել էին ԿՊ-ն, ուրիշ կուսակցություններ են ընտրել, ընդեղել են ներդրումներ կատարել։ Ինչու եմ ասում ներդրում։ Պարշե, որ ԿՊ-ի մեջ, համենդրպս Նիկոլ ուրիշ բաների մեջ չի երված, է, դենց արդում։ Այդ ԿՊ-ի մեջ արդեն իսկ տեղադրված էր, ասենք, Լարա Ահարոնյանը, ընդեղ Տիկին Մաթոսյանն էր արդեն մտել ներս, և ոչ պատահական շարքային, այլ հոգաբարձների խորհրդի անդամ էր այդ մարդիկ, ընդեղ ուրիշ ԼԳՏՊ-ներ կային, այն որ ասեց 200,000-ը ծախսվել իշխանափոխության համար, ինքը իրարկե հեղափոխություն բառ օգտագործեց։ Ես ասեմ, $200,000 ընդհանրապես թիվ չի։ Հայտնի է, որ մարդիկ արևմուտք է, այսպես ասած, սորոսական լրջագույն կազմակերպությունները վարդերի հեղափոխության համար դրեցին 4, 5, 6 միլիարդ դոլար։ Հայտնի է, թե ինչ գումար նստեց նույն Սորոսի վրա ուկրաինական հեղափոխությունը, Մայդանը։ Հիմա ինչ են նստել մեր երկրի վրա։ Այնտեղ այդ ոչացման ակտերի մեջ նաև կլեն այն տղաների մշակման գործերը, որոնք արդեն նախապես գիտեին, ով ինչա շնչում։ Էս է կողները։ Այո։ Եվ դա էլ, ասենք, մեր գործերի հետ, դա ազդական խնդիր է։ Ասացի, ինձ պետք է անդամնը, կտամ այդ գործերը ձեզ։ Ինձ պետք է մի հատ թերթեմ նայեմ։ Ասուլիսի դրվագներին անդրադարձ, ինչի վրա այս բարկաբեկման գործընթացը ինչի կտանի։ Արծեի, այո։ Ես ասեմ, հետո բարկաբեկման գործընթացը, սա բարկաբեկման գործընթաց դեռ չի։ Ներսից փաստորեն ոչ։ Էսա կսկսվի, չէ, դա շուտ է սկսվել, ինչևից է։ Այդ իհարկե ես ընկերս չէր հավատում, որ գալու են իշխանության, 4-5 օր հետո ասեց Նիկոլը, ճիշտ է, ես սխալ եմ, թողեց գնաց։ Եվ այսօր փաստը, որ տարել են, գողացել են, դրել են գրպանները, ճղել են, վառել են, ինչ են արել, բայց ծառայական քննություն է գնում, մենք դրան կհասնենք, դրան չեն հասնելու, դա չի լինելու, որտեղ ավելին ասեմ, իհարկե հնարավոր է հանել, բայց եղանակը չեմ ասի ինչպես հնարավոր հանել, որ հիմա չհանեն։ Իրենք չգիտեն։ Չեմ անեմ, ով որ գիտի, ոսրասխելքին չի, իմացողը ձայն չի անի, որ երբ պետք կլնի այդ որոշակի ոչ ամբողջությամբ, այդ կծկտուր բաները ուրիշ տեղեր պահպանված են, այդտեղից հանվի և նայվի, վերջը այս տղաները 10 տարվա ընթացքում ոնց են նայել պարոն Սորոսին, ոնց են նայել ԼԳՏՊ-ին, ոնց են նայել դրանց ներդրումներին, ինչ հաջողություն են հասել, իմ ցավը նրա մեջ է, որ դա չենք իմանում, այն որ ասենք, թե իմ լսումները հատորներով, ինձ որ լսել են այդ իմ մշակման գործերը, կպնի իրաց գլխին, գլխավորը դա չի, գլխավորը նա է, թե իմ հայրենիքին այդ վնասատու կենդանների հետ կապված ինչա կատարվել։ Առաջի հերթին, եվ ասեմ, հիմա վերջ ավարտեմ միտքս, երբ որ ես ասացի, ես չեմ ամես ընկերս գնաց ասեց այդ Նիկոլին, ասեց, որտեղ նրանից հետո այդ ընկերոջս ես չեմ տեսել, ոչ էլ հեռաս եմ խոսացել, այսինքն ամսի 23-ին Սերժը, ես նուրբ ասեմ, փախավ, որտեվ դիմացը Մալիզյան սկզբունքներ են, հարցեր կար, ընկերներին շպրտեց գնաց, հիմա
Ամենակարևորը ի՞նչ է։ Եթե ասելա Նիկոլին իմ ասածը։ Ինչ պետք է անենք։ Ոնց պետք է անենք, որ որոշ մասը ուղղակի պահպանենք այդ փաստաթղթերի, ուրեմն նույն Նիկոլը խնդիր է ունեցել, որ ոչացնեն այնտեղ։ Ես այդպես ուրիշ ընդհանրության գալ չեմ կարող։ Եթե ասելա իմ ասածը, եթե կարողա մարդը իմ ասածը չի տեղափոխել, չի ասել նրան, որ այսպեսի խնդիր կա, հիմա դեռ իշխանությունը չփոխված, սրանք արդեն անցել են փաստաթղթերի ոչացմանը։ Եթե ասելա, եւ այսօր աշկերտը կլորացնում է ապշած, որսս բան է, բան, Ժողջան։ Հա, Ժողջանն էլ այնտեղ այն անկյունում քնած է։ Հիմա ուրեմն ինքը խնդիր է ունեցել, որ ուրիշի ձեռքերով դրանք ոչնան։ Որպեսզի մենք չիմանանք իրականում ինչ է կատարվել, որպեսզի մենք չիմանանք, թե ինչ դավեր են ուղակի տեղադրել անկյուններում, որ հետագայում քանդեն քայքայեն մեր երկիրը, մեր շենքը, մեր փոքրիկ Հայաստանը։ Այնպես որ ես հույս չունեմ, որ բանը բացահայտելու։ Որտեվ այդ բացահայտողները, ովքեր որ մասնակետ են աշխատում են, հասկանում են մի բան, որ միգուցե չարժի այն ինչ որ մնացել, ասեմ, որ սա է եղել, որտեղ վստաչ են, թե դրսում այս դուրս կոչված այս իշխանություններն են իրենց հանդեպ ինչ վերաբերում կլինի։ Շատ լավ, թող հիմա կտրեմ, ազը ես։